Ֆորտունա եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզի Պաղաղ Բյուր համայնքում բնակվում է 23 ընտանիք։ Այսպես ասած, խնդիրներն այստեղ ավելի շատ են, քան բնակիչների թիվը։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Հրաստանի Հանրապետության սահմանակից Պաղաղբյուր համայնքը գտնվում է Տաշիրի տարածաշրջանում։ Պաղաղբյուրում նախկին Սոյուղ բուլաղում հիմնականում բնակվում էին ադրբեջանցիները։ Գյուղը հայերով վերաբնակեցվեց 1989 թվականին, իսկ Հայաստանի Երրորդ Հանրապետության հռչակումից հետո վերանվանվեց Պաղաղբյուր։ Այդ ժամանակ գյուղի չբնակեցված տները տրամադրվում էին անվճար, այդ իսկ պատճառով Հայաստանում, Վրաստանում և Ադրբեջանում բնակվող բազմաթիվ հայեր 88-ի երկրաշարժից և Արցախյան պատերազմից հետո ապաստան գտան հենց Պաղաղբյուր համայնքում։ Գյուղն ունեցել է դպրոց, մշակույթի տուն, համայնքային տրանսպորտ, խանութ և այլն։ Տարիների ընթացքում երթուղայինը դադարել է գործել, խանութը փակվել է, 2015-16 ուստարում էլ փակվեց դպրոցը։ Համայնքի աշակերտները փետրվարից սկսեցին հաճախել հարևան Ձյունաշող համայնքի միջնակարգ դպրոց։ Չնայած այսքանով խնդիրները չեն ավարտվում, համայնքի հիմնախնդիրներից ամենակարևորը խմելու ջրի ներքին ցանցի կառուցումն է, համայնքի գազաֆիկացումը, գյուղատնտեսական մթերքի իրացումը։ Իսկ միջհամայնքային և ներհամայնքային ճանապարհները համայնքի բնակիչների խոսքով հայերի բնակեցումից մինչ օրս չեն բարեկարգվել։ Նախորդ տարի միայն համայնքի միջոցներով կատարվել են որոշակի փոսալեցման աշխատանքներ, սակայն եղանակային պայմաններից դա էլ երկար չդիմացավ։ Ամեն ինչից մեր գյուղը կտրված է։ Ամենամեծ խնդիրը մեր գյուղի համար ճանապարհն է։ Եթե ճանապարհը սարքին վիճակում լինի, գյուղացիները կարան իրանց մեքենաներով գնան, կան, տանեն, բերեն, կողքի գյուղերից մարդիկ կարան կան, խոտ հունձանեն, հենց այդ ճանապարհի պատճառով չեն գալիս։ Դժվար անանցանելի ճանապարհներ են, մնավանդ եթե անձրևա լինում։ Քարալցում, փոսալցում, նման բաներ են կարել մեր միջոցներով, գյուղապետարանի միջոցով։ Ճանապարհի դժվարանցանելության պատճառով շտապօգնության մեքենային երկար ժամանակ է պահանջվում, որպեսզի հասնի գյուղ, հիվանդներին էլ սպասարկում է գյուղի միակ բուժքույրը։ Շտապօգնություն օրինակ եղել է դեպք, անցած տարի շատ վատ եմ եղել տեղաշորով, պարկած կանչել եմ, չի եկել։ Պատասխանը տվել է ինձ, որ ես մենակ ինֆարկտի դեպքում կարամ գամ Պաղաղբյուր, ես տունը մնացել եմ, ինքսին սրսկումներով օգնություն եմ ցույց տվել։ Անաստանպահության զբաղողները իրենց կատնամթերքը որոշ չափով կարողանում են իրացնել, սակայն ճանապարհների անբարեկարգ վիճակը պատճառ է հանդիսանում, որ բնակիչներից վերցված կաթը ավելի մաչելի լինի, քան մյուս համայնքներում է։ Դե ավտոքրը շատ է ճամփեքից է փչանում, արդեն իրանք էլ են հոգնել ճամփիցը, են եկակ տեսակ ինչ ճանապարհա, ճանապարհը լավ չի, դրա խաթուր, ուրիշ գյուղերում 120-ով վերցնում, մեր մոտ 110-ով վերցնում ճանապարհի խաթուր։ Կովեր պահենք, ասկի չարժիտ կով պահել է, որ պահենք ուտը 110 դրամով ասկի տանջակի կեզ գինը չի հանում, անի մաստա, պետի պախնենք, ժողորդը ստեզ պետի պախնենք, մնակ ինչ հանենք։ Սամանամերց գյուղա, այն ա, ադրբեջանական գյուղա, նա չի դադարվում, դվոնց ամերը դադարվում ա, ես վրացական ադրբեջանական գյուղա, դադարվում ա, չի դադարվում, աշխատում են, ուր նրանց տերիտորիան են նայեք, նրանց այդ խոտարքներն են նայեք, նրանց այդ արոտավարներն են, որ դադարգ ա, բան չկա, որ անասուն ուտի, մերը հարստությունը ու դադարգում ա, որովհետև մեր կատը կին չունի, մենք աշխատում ենք ձրի գոյատևելու համար, գոյատևում ենք մենք այսօր։ 2000 թվից մինչև 2015 թիվ բնակվում էի Պաղաղբյուրում, հետո որ ավելի վատացավ իրավիճակը, մարդիկ աստիճանաբար հեռանում են, լքելով այս գյուղը, ճիշտ է, լավ բնություն ունի, ամեն անասնապահության համար շատ հարմար տեղ է, բայց թե մարդիկ վերջ կարողանան ապրել, դպրոցը միևնույն ժամանակ փակվեց, երկու հատ թոռնիկ ունեն, որոնք արդեն թոռից նստած ընդեղ, պիտի դպրոց հաջախեն, հանկարծ հիվանդանալ բան է, ինչով օգնություն պիտի հասնեն, ճիշտ է, մեքենա ունեն, գնալ գալու, բայց թե ով գիտի ինչը պատա։ Սննդամթերք, կենցաղային և այլ պարագաներ բնակիչները ձեռք են բերում մեծ դժվարությամբ, կամ համայնքի բնակիչներից մեկն է իր հետ հարևան գյուղերից կամ քաղաքից բերում, կամ էլ կաթը սպառող ընկերության մեքենան, ով առավոտյան գալիս է համայնքից կաթ տանելու։ Բացի խնդիր ունեն մարդիկ, անով չկա ստեղ, ինչո՞ բա ինչո՞ բերեն, մենք ենք տանում բերում իրանց, իրանց համար սննդամթերք ենք բերում, ամեն ինչս մենք ենք բերում մեր հետ։ Ոչ մեկով պետք է ստե ինչ-որ բան բերին, եթե մեքենա չկա, չի գալիս, այս ճանապարհներին ի՞նչ մեքենա գա, մենք էլ ստիպված գալիս ենք կաթի համար, որովհետև Հայաստանում ամենալավ բարձր որակի կաթը ստեղ ամենալավ։
միայն հոլանդական այս գյուղի կաթից են ստանում։ Նախկինում համայնքն ունեցել է 200-ից ավելի բնակիչ, սակայն բնակության համար անհրաժեշտ տարրական խնդիրների բացակայության պատճառով գյուղում տարեստարի արտագաղթի թիվը մեծանում է։ Ներկայումս համայնքում բնակում է 23 ընտանիք, վերջիններս դեռ չեն կորցրել իրենց հույսը և համբերությամբ սպասում են խնդիրների լուծմանը։ Հաչամատինյան, Մոլորակ, Բաղախբյուր։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ 400 ուսանող էր դիմել, որպեսի մասնակցի Ծաղկաձորյան երրորդյա հավաքանգստին։ Անցած հանգստյան օրերին Ծաղկաձոր մեկնեցին 200-ը, 200-ն էլ մեկնել են այսօր։ Առաջարկում եմ դիտել տեսանյութ նախորդ հանգստի մասին։ Հերթական Ծաղկաձորյան երրորդյա հավաքանգիստն այս անգամ Լորեցիային ուսանողների համար, ովքեր կրթություն են ստանում Երևանում։ Ձմեռային զվարճանքների քաղաքում 200 երիտասարդները ավանդույթի համաձայն ոչ միայն զվարճանում են, նաև մասնակցում են ինտելեկտուալ խաղերի, ունենում են հանդիպումներ ավագ սերնդի ներկայացուցիչների հետ, անցկացվում են սպորտային և մշակութային միշակ միջոցառումներ։ Լորեցի երիտասարդներին համախմբված տեսնել այս ամենի նախաձեռնող ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գլխավոր նպատակն է։ Վերջինս համախմբվածության, նոր գաղափարներով հանդես գալու և լավ սովորելու կոչեր հնչեցնում է պարբերաբար, երբ հանդիպում է ուսանողների հետ։ 21-րդ դարում մարդու գլխավոր և առաջնային ձեռքբերումը պետք է լինի որակյալ կրթությունը, սա մնացած բոլոր հաջողությունների հիմքն է, այսօրվա երիտասարդը սա պետք է լավ գիտակցի։ Ժամանակը ճիշտ օգտագործեք և ասեցի, առաջի մեծ ուժը դա մարդու մտքի ուժն է, լուրջ ուշադրություն դարձրեք ուսմանը, շատ լուրջ։ Կյանքը պայքարա, մտքի չգունություն եթե դուք չունեցաք, աշխարը տեսանելի չի լինելու ձեզ։ Այսօրվա ուսանողների համար գայթակղությունները և հիասթափությունները շատ են, բայց երբեք չպետք է հիասթափվել կամ գայթակղվել այն հասակակիցներից, ովքեր կամ պետական կամ ծնողների հնարավորություններն են դարձնում դրոշակ։ Երիտասարդը պետք է լինի ինքնուրույն և զինված գիտելիքով, պետք է պայքարել, հասնել հաջողությունների և թեմ ու թիկունք լինել միմյանց համար։ Հիշելով կարևոր է երիտասարդները իրենց խնդիրների հետ մենակ չեն ու այս ամենի մասին են վկայում այն բազմաթիվ նախաձեռնությունները, որոնք կյանքի են կոչվել Կարեն Կարապետյանի ջանքերով։ Նրանք, ովքեր խելացի են, թե գուս փոքրից են սկսել, նա ծիծեռնակը ոնց բույնը կամաց-կամաց հյուսելով գնում, այդպես էլ այդ խելացի տղաները, աղջիկները իրենց ճանապարհ այդպես արտելով և վերջում ունենում են ավելի ստաբիլ կարգավիճակ, քան նրանք, ովքեր պետական հնարավորությունները կամ կոպիտ ասած պապայի, մամայի հնարավորությունները օգտագործելով իրենց լավ են ազգում։ Հանգարց չնեղեք, որ տան հնարավորությունները քիչ են։ Այդ հնարավորությունները ձեզ ստիպում են մտածել ասովորացնում, պայքարել ասովորացնում, իսկ մտածող պայքարող մարդն հաջողություններ ունենում։ Մեկը կամ մյուսը ձեզնից որոշակի տեղաշարժեր կարձանագրի, ինքը նաև կփորձի իր այդ հարաբերությունները ճիշտ օգտագործել և նորմալ իր շրջանակներում գտնվող երեխաներին փորձել իր աջակցությունը ցույց տալ, որ իրենք էլ որոշակի ճանապարհ անցնեն։ Այս գաղափարախոսությունը համեմված երիտասարդների համար հետաքրքիր ու ուսանելի միջոցառումներով Ծաղկաձորյան երրորդյա հավաքանգստի մաս է կազմում։ Ուսանողները չեն ժխտում, միևնույն մարզից են, հաճախ նույն քաղաքից կամ թաղամասից, բայց նման շփման հնարավորություն չեն ունենում, առիթը պետք է նպատակային օգտագործել ու այսուհետևս առավել համախմբված լինել։ Միայն լավն եմ լսել, դրա համար փորձեցի անձամբ լինել ներկա ու ինչպես նշում էին մյուսները անցած տարիների փորձից, շատ լավ է ամեն ինչ կազմակերպված, կազմակերպիչները շատ ուշադիր, հոգատար, միջավայրը հիանալի, սա ուղղակի շատ լավ հնարավորություն է Լորեցի երիտասարդների շփում հաստատելու, վերջապես իրար ճանաչելու և հետաքրքիր ժամանակ անցկացնելու համար։ Շատ հետաքրքիր անցնում էր առօրյան ու հավաքները ինձ թվում է շատ անհրաժեշտ են մեր երիտասարդության համար, շփվում են իրենց հետ նոր գիտելիքներ, ժամանց, մի քիչ կտրվում են առօրյա հոգսերից և շատ ողջունելի է նման քայլը պարոն Կարապետյանի կողմից և շնորհակալություն նրան այս ամենը կազմակերպելու համար։ Նախ ծանոթներ ենք ձեռքբերում շատ լավ, հանգստանում ենք, նոր ուժերով գնանք, լավ սովորենք։ Իմ կարծիքով նման հավաքները երիտասարդներին տալիս են մոտիվացիա նոր ավելի լավ եռանդով աշխատելու և սովորելու համար։ Ah,
երիտասարդների համար էս շատ մեծ բան է։ Նմանատիպ ծրագրերը շատ մեծ հնարավորություն են տալիս ընդգրկվելու և նոր փորձ շփման փորձ ձեռք բերելու համար։ Շատ գնահատելի է հաջորդ պատգամավոր որ Կարեն Կարապետյանի այս քայլը, որ նա միշտ ուսանողներին և երիտասարդությանը ընձեռում է նման հնարավորություն, ավելի լայն շրջապատներ, ավելի լայն հորիզոններ տեսնելու մեր շփման մեջ։ Ճիշտ ասած, հույսերս ոչ թե արդարացվեցին, այլ գերազանցվեցին։ Մեծ հնարավորություն է տալիս քեզ առաջադիմելու մեր երիտասարդների ուժը միավորելու և խմբում աշխատելու համար։ Ձեռքբերումները նույնպես շատ էին, թե գիտելիքների առումով և թե ամենակարևորը ընկերների առումով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ այս տարի ևս 200 լորեցի երիտասարդ կմեկնի Ծաղկաձոր երրորդյա հանգստի, հունվարին էլ հավաք հանգիստ կկազմակերպվի Ջավախքի 200 ուսանողի համար։ Այսօրվա տվյալներով ծրագրից օգտվել է մոտ 3000 երիտասարդ, այս և բազմաթիվ այլ ծրագրերով Կարապետյանը նպատակ ունի նպաստել մեր երկրում մտավոր ներուժի կատարելագործմանը։ Սարգիս Գոքորյան, Գարմով Սիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ծաղկաձոր, Երևան։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը ծրագրերի մեծ մասը կիրականացնի մարզերում, ինչ կարվի Լոռու մարզում փորձել է պարզել Անահիտ Կարապետյանը։ 2017 թվականից հայտարարվող դրամաշնորային բոլոր ծրագրերն ուղղվելու են մարզեր։ Այս մասին Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության պետ Թամարա Թորոսյանը խոսեց Լոռեցի երիտասարդների ու մարզի երիտասարդական հասարակական կազմակերպությունների հետ հանդիպմանը։ Հանդիպում քննարկումը վարում էր մարզպետի օգնական Արման Սարգսյանը։ Նախարարության ներկայացուցիչը այցի նպատակին ընդրադառնալով նշեց, որ հանդիպումն իրականացվում է մարզային այցելությունների շրջանակներում և նախարարության կողմից իրականացվող ծրագրերի վերաբերյալ մարզի երիտասարդական հասարակական կազմակերպություններին իրազեկելու նպատակով։ Հետվարդ Ազումանյանն այն ներկայացուցիչներից մեկն է, ով նորաստեղծ հասարակական կազմակերպություն ունի ու նախարարության ներկայացուցչին ուղված առաջին հարցերից մեկն էլ վերջինիս էր հետաքրքրում։ Թամարա Թորոսյանը վստահեցրեց, որ վարչությունը պատրաստակամ է խորհրդատվական աջակցություն ցուցաբերել սկսնակ հասարակական կազմակերպություններին, հորդորելով նաև օգտվել նախարարության կայքէջերից և որ ամենակարևորն է լինել ակտիվ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ձերք մեկնիր եղբորդ բարեգործական նախաձեռնությունը շարունակվում է, ինչ իրավիճակում է դրամահավաքը և արդյոք հնարավոր է գոնե մեկ ընտանիքի տանիքով ապահովել, փորձել է պարզել իմ գործընկերը։ Հայր մեր, որ էր ինձ ես, զուրբ երեցի անունքը։
Տերունական աղոթքով Գուգարաս թեմի առաջնորդարանում մեկնարկեց ձեր մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում հերթական նիստը, որի ընթացքում Գուգարաս թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանը ամփոփեց ծրագրի առաջին փուլը։ Այն մեկնարկել էր սեպտեմբեր ամսին նպատակ ունենալով բնակարան գնել 15-ամյա Նունեղ Ղազախեցյանի և այլ կարիքավոր ընտանիքների համար։ Ծրագրի շրջանակներում տպագրվեց 5320 բացիկ, ընդհանուր առմամբ 6 միլիոն դրամ արժեությամբ։ Մինչ օրս բացիկների վաճառքից հանգանակվել է 6000 ամերիկյան դոլարին համարժեք դրամ, սակայն բնակարան գնելու համար անհրաժեշտ է 9000 ամերիկյան դոլարին համարժեք դրամ։ Սրբազանի խոսքով հավաքված 6000 ամերիկյան դոլարին կգումարվի Վանաձորի ավականու անդամ Արկադի Փելեշյանի և իր ընկերների կողմից հավաքված 3000 ամերիկյան դոլարին համարժեք դրամը և մոտորերես Նունե Ղազախեցյանի համար կգնվի 2 սենյականոց բնակարան։ Այս ծրագրին մասնակցեցին մեր Վանաձոր քաղաքի ողջ ազգաբնակչությունը, բոլոր այն ազնիվ հայորդիները, ովքեր հասկացան, ովքեր գիտակցեցին այս ծրագրի կարևորությունը, ովքեր ի վերջո հայրենասիրությունը գործի վերածեցին։ Եվ ուրախ եմ հայտնելու, որ բնակարանի գնման հարցում իր մեծ աջակցություն ունեցավ մարզային իշխանությունները, քաղաքային իշխանությունները, ոստիկանությունը իր բոլոր բաժիններով և հասարակությունը ընդհանրապես, բժշկական կառույցները, հաստատությունները, ուսումնական հաստատությունները, դպրոցականներ ասեմ, թե բարձրագույն հաստատություններն ասեմ, հոգևոր դաս իր մասնակցություն ունեցավ, գործարարներն իրենց մասնակցություն ունեցան, և արդյունքում մենք այսքան գումար հավաքեցին։ Օրան բարեգործական հասարակական կազմակերպության տնօրեն Մարիամ Մանուչարյանը սեպտեմբերին ներկայացնելով Նունե Ղազախեցյանի խնդիրը Գուգարաս թեմի առաջնորդի հետ քննարկելուց հետո որոշում կայացվեց, որպեսզի երեխային, ով կորցրել էր իր ծնողներին և գտնվում է հորեղբոր ընտանիքի խնամակալության տակ, ապահովի բնակարանով։ Այսպիսով կլուծվի երկու ընտանիքին բնակարանով ապահովելու խնդիրը։ Ժողովի ընթացքում ձևավորվեց 3 հոգանոց հանձնախումբ, որը կզբաղվի Նունե Ղազախեցյանի համար բնակարանի գնման հետ կապված բոլոր անհրաժեշտ գործարքներով։ Երբ որ մենք բոլորով հավաքվեցինք ժողովի, քանի որ կար արդեն փորձը, մենք խնդրանքով դիմեցինք Սրբազանին, որպեսզի օգնի և հաջորդ ձեռք մեկնիր ծրագիրը մենք իրականացնենք արդեն Նունե Ղազախեցյանի համար։ Այսքանով ծրագիրը չի վերջանում, հաջորդ ընտանիքը, որը պետք է ապահովի բնակարանով, Էվինյանների 4 հոգու զբաղկացած ընտանիքն է, որի խնդիրներին մոլորակ լրատվականն անդրադարձել էր դեռ հոկտեմբեր ամսին։ Էվինյանների 4 հոգու զբաղկացած ընտանիքը արդեն 26 տարի է ապրում է Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհի եզրին, Թեժլեռի մոտակայքում։ 88-ի ավերիչ երկրաշարժից հետո բազում ընտանիքներ, այդ թվում նաև Էվինյանները, տեղափոխվեցին Թեժլեռի տարածք և բնակություն հստատեցին տնակային ավանում։ Մեզ տնակներով մտում ապահովեցին, որ օրդերով մենք տուն պետք է ստանանք, սակայն 6 տարի հետո միահամուռ է ժողովրդին հանեցին, ով գնալ ու տեղ ուներ գնած, մենք էլ մնացինք ստեղ։ Այսօր արդեն M8 մայրուղու հարևանության բնակվող ընտանիքը կանգնած է սոցիալական մեծ խնդրի առջև։ 26 տարվա ընթացքում փտել է տնակը, չկան համապատասխան կենցաղային պայմաններ, ջուրը տուն են բերում դույլերով և այլն։ Այդ տանը բնակում է անչափահաս Նայրին, ով հաճախում է դպրոց, նրա մայրով ներկայումս չի աշխատում, և երկու տատիկը, ովքեր առաջական լուրջ խնդիրներ ունեն։ Նայրա Ավինյանը նշում է, որ սեզոնային աշխատանք է ունեցել, աշնանգալուն պես այն ավարտվել է, աշխատանքից էլ չի խուսափում, սակայն չի կարողանում մշտականը գտնել։ Իսկ տղան դպրոց է հաճախում Վանաձորում և մարզկենտրոն է գնում երթուղայինով։ Ընտանիքի ֆինանսական միակ աղբյուրը պետության կողմից ստացվող թոշակն ու նպաստն է։ Հիմա ասենք տենց չկա այդ գործը, վերջացել է սեզոնային այլ էլ իմ գործը, հիմա էլ ոչ մի բանից օգուտ եկամուտ չունենք, աշխատանքը լի ես չեմ հրաժարվում, բայց որ չկա, արդեն բան է, ոնց որ նպաստն ու թոշակն ալը մարանքը։ Ընտանիքին արդեն երկար ժամանակ է աջակցում են Գուգարաս թեմի սոցիալական կենտրոնի կամավորները ձեր մեկնիր ծրագրի շրջանակներում։ Թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը հաճախակի է այցելություններ կատարում նման կարևոր ընտանիքների, ծանոթանում խնդիրներին, առողջական վիճակին։ Այս անգամ էլ սրբազան այցելեց Էվինյանների ընտանիքին, ովքեր հարազատի պես ընդունեցին նրան, կիսվեցին խնդիրներով, պատմեցին Նայրի առաջադիմության մասին և այլն։ Այս 4 հոգեանոց փոքրիկ ընտանիքը բնակվում է այս տնագում Թիթեղաշեն և երկար տարիները, ժամանակն է, որ ձերք մեկնենք նաև այս ընտանիքին։ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի խոսքով պետք է վերջ դրվի աղետի կոտի հասկացողությանը և միասին միահամուռ ուժերով օգնեն բոլորին դուրս գալ այդ դժվար իրավիճակից։ Մեր խնդիրն է հիմա
ոչ թե մեկ ընտանիք, այլ որքան հնարավոր է տարբեր ընտանիքների աջակցել, հատկապես հրատապ, խիստ անհրաժեշտություն ունեցող ընտանիքներին, մեկ ընդմիշտ տնագային ավանները վերացնելու և նրանց տրանսփոխարեն քարաշեն տներ կառուցելու հրամայականի առջև են կանգնած մենք, ապրեցրու հային, որ ապրի Հայաստանը։ Եթե ուզում ենք զորանա Հայաստանը, պետք է հայը Հայաստանում զորավոր լինի, պետք է ապահովված լինի, և որ պետք է հայը իր երկրում մարդավայել ապրի և գզորանա Հայաստանը և Հայաստանի Հանրապետությունը։ Այսօր արդեն մեկնարկեց ձեռք մեկնիր եղբորը ծրագրի հերթական փուլը, որով հավաքագրված գումարով բնակարան կգնվի Հևինյանների ընտանիքի համար։ Տերսեպու արքեպիսկոպոս Շուրջանը հորդորեց բոլորին միանալ և աջակցել կարիքավոր բոլոր ընտանիքներին բնակարանով ապահովելու համար։ Շարունակելու ենք այդ ընտանիքի համար ևս տրամահավաքը կազմակերպել և մինչև նոր տարի ուզում եմ, որ այդ ընտանիքին ևս օգնենք, որպեսզի նրանք ևս ունենան տուն, տանիք, բնակարան։ Տեսեք, մենք շատ ենք խոսում ողորմություն տալու մասին, գթալու մասին, ներելու մասին, սիրելու մասին, սրանք քրիստոնեական բարոյական արժեքներ են, սակայն ոչ բոլոր մարդիկ են, որ հասկանում են այս բարերի իմաստը։ Ինչ է նշանակում ողորմություն տալ, ներողամիտ լինել, կամեցող լինել, սիրել, ծա միայն հոգևոր կրոնական իմաստ չի պարունակում, այլ համամարդկային արժեքներ են սրանք։ Էլ չեմ խոսում, եթե փորձենք նեղ արդեն ազգային ոլորտ տեղափոխել, ասելով հայրենասիրություն, հայրենասիրության մասին շատ շատերն են խոսում, ափսոս է այդ բառը, ոմանք իրավունք չունեն ընդհանրապես օգտագործել այդ բառը, այդ բառը սուրբ է, իրավունք չունեն իրենք մաշեցնել և իրավունք չունեն օգտագործել, իրենց բերանին վայել չէ, ոմանց հատկապես, ովքեր երբեք ու երբեք չմասնակցեցին այս ծրագրին, կամ այս ծրագրին նայում են հեգնանքով, ասելով թե մենք էլ ենք կարիքի մեջ, միշտ էր ինքը և բնակարան ունի, և հնարավորություններ ունի, և այլ պայմաններ ունի, բայց դեռ այդքանից հետո չի կամենում, կամեցող չէ, օգնել ևս մեկ ուրիշ ընտանիքի, որ նրանք էլ թույզնից մարդկային նորմալ պայմաններում ապրեն։ Ես ցավում եմ այդ մարդկանց համար, ովքեր չմասնակցեցին, և շատ երախտապարտ եմ, ուրախ եմ նրանց համար, ովքեր մասնակցեցին, համբուրում եմ բոլորին նրանց, ովքեր մասնակցեցին, իսկ ովքեր էլ որ դեռ չեն հասցրել մասնակցել, հույսով եմ, վստահ եմ, հավատում եմ, որ պիտի մասնակցեն և պիտի շարունակեն այս երկրորդ մի ընտանիքի համար, որ Աստծի Էվինյան ընտանիքի բնակարանի գնման հարցում։ Կոչ եմ անում, հորդորում եմ բոլորին, սիրելի հայրենակիցներ, մասնակցեք մինչև նոր տարի, ևս մեկ ընտանիքի երջանկացնենք, ուրախացնենք, նրանց ևս մխիթարենք, և ձեր հայրենասիրությունը ցույց տվեք, այժմ պահն է, գործնական հայրենասիրությունը ձեր ցույց տվեք, խոսքով հայրենասիրություն չի լինի, հայրենիքը գործ է սիրում, ծառայություն է սիրում, խնամք է սիրում, հոգատարություն է սիրում, ձերք մեկնել է սիրում հայրենիքը, եղբորդ ձերք մեկնիր, սիրելի հայրենակից, մի զլացիր, որ նրանք էլ իրենց նոր տարին ունենան, նրանց նոր տարին ավելի զորեղ պետք է լինի, քան քո և իմ նոր տարին, որովհետև նրանց կյանքում լրի փոխվելու է մեր երկրի միմյանց նկատմամբ վերաբերմունքը, հավատքն է փոխվելու, միշտ էր մենք այդ բոլորը ունենք և պետք է մենք ուրիշներին ևս զորակցենք այս հարցում, Աստված օրհնի այդ ամենքիդ, շարունակեք տրամահավաքը։ Ձեռք մեկնիր եղբորը ծրագրին միանալու համար բոլոր ցանկացողները կարող են բացիկներ ձեռք բերել Գուգարաս թեմի առաջնորդանիստի սոցիալական բաժնից կամ փոխանցում կատարել հետևյալ հաշվեհամարներին։ Վաշո Մատինյան, Ալեն Ավակյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին վարկյաններ անց կխոսի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։
Մոլորակը շարունակում է եղանե գիտեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 13-ին ժամերին սպասվում են թույլ տեղումներ, քամին հյուսիսարևելյան շրջաններում գլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 10-ից 11-ը, հատկապես գիշերը աստիճանաբար կբարձրանա 8-ից 10-ը աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 6 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, այստեղ առավոտյան ժամերին սպասվում է անպամածություն, որոշ հատվածներում կդիտվի մերկասարույց, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կհասնի մինչև 6 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրցերեկը մինչև 4 աստիճան տաքություն, հնարավոր է քամուշ գնացում հատկապես երեկոյան ժամերին մինչև 15 մետր վարկյան արագությամբ, Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, առավոտյան բավականին սառը կլինի, հնարավոր է մառախուղ և ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի մինչև 3 աստիճան տաքություն, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երևանում դեկտեմբերի 10-ին երեկոյան ժամերին հնարավոր են թույլ տեղումներ, գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Եղանակն այսօր այսպիսին էր, նոր կանխատեսումներով կհանդիպենք վաղը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։